ոլորտը շատ հասարակության մեջ թեժլարված է այս հարաբերություններում, շատ ճիշտ նշեց փաստաբանը, որ անվստահություն, մարդուն չոգնելու հոգեբանական կոմպլեքս, այսինքն աշխասեմ ավելին թշնամանալու, մի այսպիսի անտանելի իրավիճակում ենք ապրում այսօր, մեր հասարակությունը հիվանդ է, մի հիվանդությամբ, որ կարելի անվանել անվստահություն։ Սա առաջին հերթին իրավապահ համակարգի և դատարանների արատավոր գործունեության հետևանքն է, արատավոր գործունեության ասած մեղմ ասած, ընդեղ կան կոռուպցիոն մեծ ռիսկեր։ Նշված գործերից Տիկին Սաֆարյանի մեկին, որ ես ծանոթ եմ, դատախազության մեկնաբանությունը, թե ինչու են քրեական գործը կարճել, շատ գիտեք մտահոգվելու տեղիք է տալիս, դատախազը մեկնաբանելը ինչու կասկածյալը իր բնակավայրը ճիշտ չի նշել, այլ բնակավայր է նշել, այս հարցին դատախազը պատասխանել է, որ այ եթե նա հեռու գյուղ նշեր, մոտիկ բնակավայր չի նշել, խապել է, դա կլասիկ խապեպավություն կլներ, բայց եթե նա հարևան գյուղն է նշել, դա արդեն խապեպավություն չի։ Մենք հարց բարձրացրեցրինք գլխավոր դատախազին, թե ինչ կապ ունի նույնիսկ այստեղ ամբաստանյալները, նույնիսկ այս մեղավորներն, ովքեր զբաղվում են դրանով, նրանք այս կամ բան հասկանում, որ Հայաստանում բոլոր մարզեր ունեն իր լեզվական առանձնահատկություններ, եթե ներկայանալ Ղարաբաղից կամ Ստեփանավանից կամ հեռու մի այլ մարզից, լեզվական, այսինքն տրամաբանությունը որն է այստեղ, չասեմ էլ դեռ իրավաբանական այստեղ օրգանական կապը որն է, որ եթե մոտիկը ինչու չի նշել իր բնակավայրը, ինչու չէ կհարցնում այս անբաստանյալին։ Կան նման գործեր, օրերս մենք ներկայացրեցինք նաև մամուլով առավոտը օրաթերթի միջոցով ներկայացրեցինք մի դեպքի մասին, որ քրեական հետախուզության աշխատակիցները Արարատի մարզում բերման են ենթարկել անչափահասին առանձնողների իմացության և ծեցելով, հայհոյանքներով ստիպել են իր վրա վերցնել մի հանցագործություն, որը որ նրանց չի կատարել, հետո իհարկե բացահայտվեց, մենք փառք Աստծո այս դեպքով այս մի քանի օր ստացանք պատասխան, որ քրեական գործ է հարուցվել հատուկ քնչական ծառայությունում և նախաքննություն է գնում, հույս ունենանք, որ մի դեպք կունենանք, որ այս նախաքննությունն իրականացնող անձանց մենք պատիժը կտեսնենք։ Այսինքն ունենք, եթե դատարաններում դատավորների փոփոխություն չի եղել, նախաքննական մարմիններում աշխատում են դեռ հին ռեժիմի, այսպես ասած, հոգեբանությամբ։ Ես կողմ եմ, իրականում կողմ եմ, որ ես միամիտ չեմ, որ հավատամ այն դատավորները, որոնք տասնյակ տարիներ կոռուպցիայով, կաշառակերությամբ և այսպիսի մեխանիզմերով արդարադատություն են ճակերտավոր իրականացրել, հիմա պետք է փոխվեն, նրանք չեն կարող փոխվել, նրանք պետք այդ, ոչ թե մենք պետք է, գիտեք, այդ մոլախոտերը կտրատենք, պետք է արմատախիլ անենք, եթե մենք չենք ուզում պատվաստված, դատաիրավական համակարգի լուրջ բարեփոխման անհրաժեշտություն կա այս պահին, այս ինչ եղանակով կարվի, մենք թերևս այսօր ունենք Հանրային խորհրդի պետաիրավական հանձնաժողովում, ես 4.5 մասնակցելու եմ այս նիստին, ընդեղ նույնպես կանենք առաջարկներ, որ օրենսդիր մարմին ներկայացնենք առաջարկներ և հասարակության իրավաբանական հանրույթը, փաստաբանները, իրավաբանները լծվեն այս գործին, այսինքն մենակ Հարությանի տրամավեր բացատրում այն, որ ժողովուրդը փողոց է դուրս գալիս որոշ դեպքերի դեպքում, ես դա անընդունելի եմ համարում, դա այս ողակներում թերացումներն է, թե անվստահությունն էլ է, իհարկե հասարակության մի ստվարձ զանգված կա, որ գիտեք այսպիսի մեխանիզմներով նրանք իրենց էներգիան գոնե պարպում են, իսկ եթե սա էլ չլինի, այս երևույթները չլինեն, կարողա մենք ուրիշ վենդետաների, հաշվեհարդարների, ուրիշ բաների ականատես լինենք։ Համացանքում հանդիպում եք, որ ինչ-որ մեկը մեկի մասին գրել է, զրպարտել է, ասում է, ես այդ մարդուն այսպես կանեմ, կսպանեմ, կջարդեմ։ Մենք արդեն դրա նախաշեմին ենք, հիմա մենք արդեն իսկ ուշանում ենք, հեղափոխությունից հետո արդեն բավականաչափ ժամանակ է անցել, ամեն օր մարդը առնչվում է արդարադատությանը, ամեն օր հիասթափված ինք իր ուժերի նկատմամբ վստահությունը կորցրած մելամաղձոտ նատում է վերադառնում, մնում է երկու քայլ, կամ մելամաղձոտ դառնալ, այսինքն դիմել սուիցիդ և այլ, ֆրուստրացիա, կամ հակառակը գնալ հաշվեհարդարի։ Հիմա մի կերպ այս մեր հեղափոխության ֆոնի վրա որոշ երևույթներ կան, որ դեռ պահում են ցույցեր, բողոքներ և այլն, սա իր մեջ պարունակում է, այսինքն պարպում է մարդու էներգիան, իսկ եթե մենք նորից վերադառնանք
հին երևույթներին եւ ոչ մի բան տեղի չունեն, արմատական փոփոխություններ արդարադատական համակարգում տեղի չունենան եւ մարդիկ չկարողանան այդ բարեփոխողները չկարողանան հասկանալ դատարանում դատախազի, դատավորի եւ հաստաբանի միջեւ հավասար մրցակցային պայմանների էությունը, մենք էլի նորմալ արդյունավետ արդարադատական համակարգ չենք ունենա։ Ճիշտը չի բացի, մենք պետք է հաստաբանների, իրավաբանների, հասարակական կազմակերպությունների մասնակցությունը նույնպես շատ ակտիվ մասնակցությունը պետք է լինի այս պրոցեսում։ Ես ուզում եմ այստեղ նշել նաեւ մի շատ աղմկոտ գործի մասին, որ Հայաստանի քաղաքացիների մի ստվար զանգված նամանավանդ Երևանաբնակ դուժել են Վիոլա ջրի գործերից, եւ դա մի քանի անգամ բազմից մենք դիմեցինք մամուլին, հանրային ծառայությունները, այո, հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը մարտի 23-ին իմ գրության հիման վրա 5 միլիոն տուգանեց, որ 2000 քաղաքացիների անհիմն մտել են տներ առանց տան սեփականատիրոջ, առանց տան տիրոջ մասնակցության, նրանք ակտեր են կազմել տուգանքի իբր ջրաչափը խախտվել է։ Այսինքն այս դեպքի արդիվ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը 5 միլիոն առաջին անգամ տուգանեց։ Որոշումից հետո Վիոլա ջուր ընկերությունը չկատարեց այս որոշումը, կամ կատարեց շատ մակերեսային մասնակի։ Որոշումը մնաց թղթի վրա, մենք դիմեցինք նորից, որ հարգելի հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողով, ձեր որոշմանը տեր կամ մեր չի կատարում, և ևս մեկ անգամ տուգանեք, այս անգամ 10 միլիոն դրամ եւ պարտադրեք, որպեսզի որոշումը կատարի։ Նրանք մեզ պատասխանեցին, կրկին անգամ Վիոլա ջրին տուգանելու հիմքեր չունենք։ Դիմեցինք դատախազություն։ Տեսեք ինչ կատարվեց դատախազ քննչական մարմնում, ուրեմն նախաքննության մարմինը կենտրոնի ոստիկանությունը հետաքննիչը շուրջ մի քանի ամիս լսեց բոլոր կողմերին, մեզ ինձ հրավիրեցին նորից բացատրություն տալ, այս հիմնավորվում էր արդեն, որ քրեական գործը պետք է հարուցվի, իր իսկ պնդմամբ, որ այստեղ խարդախություն կա, որ այսքան քաղաքացիների խաբել են, բնակիչներին լսեցին, մեկ էլ հանկարծ լսում են քրեական գործը կարծել են հանցակազմի բացակայության պատճառով։ Եվ դիմեցին գլխավոր դատախազին, ստեղ տեսեք ինչ գրել է, հնարավոր չի եղել բացատրություն ստանալ Վիոլա ջուր ընկերության ներկայացուցիչ։ Իսկ ով էր ձեզ խանգարում, են գրեցին գլխավոր դատախազին, թե նախաքննության մարմնի ձեռքերը ով կարող էր բռնել, որ նա չի կարողացել լսել։ Հակեր, որ են կարչում են գործը։ Ուղղակի ստեղ, հա, տեսեք հիմա նրանք նստած այս մարդիկ շատ են, նրանք 2000-ն են, հիմա եթե նրանք այս պարագայում դուրս կան փողոց, ճիշտ կանեն, քանի որ նրանք հասարակական կազմակերպություն են դիմել, նրանցից մի մասը հետևում են, որ մենք ինչ պետք է անենք եւ այլն, դեռ փողոց դուրս չեն գալիս, բայց նրանք շատ են։ Այսինքն մեկին 100,000, մեկին 47,000, անհիմն մարդու ջրաչափը հանում, ընդ որում սա երկրորդ գլոբալ հարցը կա։ 2004 թվականին տեղադրված ջրաչափեր, որը արդեն թե ֆիզիկապես, թե բարոյապես ինչ մաշվածություն կար, եթե նրանք տեղադրվում էին 5 տարի ժամկետով, հիմա նրանք գալիս են այդ ժամկետից 15 տարի հետո գալիս են ջրաչափը փոխելու, ինչ որ մի խազ, ինչ որ մի չգիտեմ, ինչ դիտում են արտաքին միջամտության արդյունք, չեն կազմում արձանագրություն տեղում, որպեսզի քաղաքացին տեսնի, թե ինչն ենք խախտել, տանում են եւ այսինքն անպատասխանատվության, ամենաթողության, ամենավերջին աշխանը։ Մարդու նույնիսկ մարդու տեղ չեն դնում, որ ինքը գոնե իր հասկանա ինչն է խախտվել։ Միգուցե տարար ճանապարհին դու խախտեցիր, կամ այդքան տարիների մաշվածությունն է, կամ այդ քաղաքացին ինքը մեղավոր, ինչի պետքա վճարի 47,000 կամ 200,000 դրամ։ Վերջը քրեական գործը կարճվեց, ոչ թե վերջին ատյանները մենք բողոքեցին գլխավոր դատախազին նույն արտագրված պատասխանները, եւ այստեղ մնում է երկու հարց, այո, կամ դուրս գալ փողոցային պայքարի, այլ քաղաքացին կարծես ուրիշ երկ չի գտնում, ի՞նչ անի այս քաղաքացին։ Ոչ էլ շատ ներդրություն, հնարավորություն ունի ֆինանսապես դիմելու դատարանին։ Արդեն դիմում են հասարակական կազմակերպությունը, որպեսզի անվճար ծառայություններ ստանան, իսկ արդեն դատարան դիմել, հաստաբանի վճարել եւ այլն, դա արդեն քաղաքացու համար ծախսեր է, նայի վիճակի չէ այդ ծախսերը վճարել։ Այսինքն այս արատավոր համակարգ, ես ուզում եմ եզրափակել իմ խոսքը, որ տասնյակ տարիներով ձևավորվել է այս սովորույթները, սրանքին արմատներ ունեն, ընդունում ենք դա, բայց այդ արմատները պետք է հանձնաժողովի հետ պետք է հանդիպում ունենան, ինչ առաջարկեք ներկայացնելու։ Այսօր ուրեմն ժամը 4:30-ից պետա իրավական հանձնաժողովի նիստին են ինձ հրավիրել,
Եվ ներկայացնելու եմ օրակարգի հարցերից զատ, ներկայացնելու եմ նախագահին, պարոն Կարեն Զադոյանին, ներկայացնելու եմ հրատապորեն այս խնդիրները, որպեսզի մենք մասնակցություն ունենանք դատաիրավական այս նոր փուլում, ինչ բարեփոխումներ պետք է նախատեսվեն, ինչպես պետք է դարվեն, որպեսզի մենք ունենանք արմատական բարեփոխումներ, ոչ թե լղոզված, ինչ որ նախկինում երկու անգամ եղել է, եւ ոչ մի բանի մենք չենք ասում։ Ինչքան ժամանակ է պետք այդ բարեփոխումներ իրականացնելու համար։ Բարեփոխումներն իրականացնելու համար երկար ժամկետներ մեջ չի տրված։ Բարեփոխումները պետք է գիտեք այսպես ռոտացիոն կարգով արվի։ Պետք է արդեն սկսված լիներ։ Պետք է սկսված լիներ, այո։ Դուք վտանգ եք տեսնում։ Այո, այսօր դատարաններում ամենաթողությունն է։ Դատարաններում տեսեք քաղաքացին հայց է ներկայացնում, ասենք սնանգության դիմում է ներկայացնում դատարան, օրենքը պահանջում է երրորդյա ժամկետում, չէ՞։ Նա պետք է սնանգության 6 ամիս դատարանում այդ գործը մնում է ոչ մի պատասխան, հունիս ամսից երեք ինձ բերեցի մի հատ, նայում եմ ծրարին, հայցադիմը ներկայացված է հունիս ամսին, նոր հունվարի քանիսին դատարանը բարեհաճել է նրան պատասխանել, որ ինչո՞ւ տարի անվան մեջ մի հատ տարածքալ կա։ Ստաբաների պալատ այդպես էլ մեր մոտ մնաց դատաիրավականի սեղանկյունի մեջ, թույլ օղակը փաստաբանների պալատն է, որոշում կայացնողը կայացածը, դատավորը, մեղադրողը հնից եկած իներցիայով դատախազը պատվեր տվող, թելադրող իր կամքը դատարանին, այսպիսի մի մարմին է, փոխարենը մենք ունենք թույլ դատապաշտպանի ինստիտուտ, այսինքն ամեն ինչ գնում է նրան, որ օրենքը չգերակայի, փաստաբանի դատապաշտպանի մոտ եկող քաղաքացին դուժածը չկարողանա օգնություն ստանալ և վստահությունը կորցնել փաստաբանի նկատմամբ, սա ամենը պատվիրված է։ Սա է ասածը, եթե մենք չունենանք այնպիսի մոտեցում, որ օրենսդիրը ճիշտ կարողանա հասկանալ դատարանում այս երեքի միջև մրցակցային պայմանների էությունը, մենք նորից արդար դատական համակարգ չենք ունենա, կունենանք տարակերություն, կունենանք պատվիրված դատարան, կունենանք հասցեական մոտեցում, մեկը աշխարհից փող ա վերցրել չի կարողացել ժամանակին տալ, այդ մեկի վրա կարան գործ արուցեն։